մարդ կա աշխարհն է շալակ ստանում, մարդ կա ելել է շալակն աշխարհի, որովհետեւ մի մարդու մի տեսակ կա, որ ամբողջ կյանքը մտածում է ինչ չարեց, ինչ պետք է աներ, ինչքան պարտք մնաց երկրին, ինչքան պարտք մնաց կյանքին, իր մտերիմներին, հարազատներին, ինչքան կարա շնորհակալ լինի, ինչքան կարա ներողություն խնդրի։ Բայց մի տեսակ էլ կա, որ միշտ մտածում է, իրան պիտի շնորհակալություն հայտնեն, իրանից ներողություն խնդրեն եւ ինչի աշխարհը ինձ համար չարեց են, ինչ կուզեի։ Իրենց բոլորը պարտական են իրենց տպավորություններում։ Նյութ պաշտողներն են հիմնականում շալակն ասները։ Իսկ եկեք հիշենք 18 թվի հեղափոխության հիմնական արժեքը որն էր, նյութապաշտությունը։ Բոլորին թվում էր, թե հեսա գալու են օլիգարխներին աղքատացնեն, իրանք հարստանան։ Ծիծաղելի է։ Որևէ մուլտի մեջ ավելի մեծ ապուշություն նկարված չկա։ Բայց արի տես, որ դրան հավատացող մի անասուն թռվռացվել էր իմ մեքենայի վրա, Ժիգուլի էր եղել, հենց այդ 18 թվին։ Քրոջս տղան այնտեղ էր եղել, տեսել էր բան։ Ոչ թե մասնակից էր, այլ որ տեսնի ինչի վրա են ուրախանում։ Մեկ էլ մեկը կողքից ասել էր՝ մի ջարդի մեքենան, ասել էր՝ հեսա Մերսեդես կառնեմ։ Լուրջ։ Հիմա ուզում եմ այդ հազար ներողություն մեղմ բառի համար, այդ հայվանին գտնենք, տեսնենք Մերսեդես առել է։